Ժամկետայինների շարքերը համալրել են կանայք, զինված ուժերում արդեն մի քանի տարի է, ինչ կանանց գումարտակ է կազմավորվել։ Հարցեր կան։ Ոչ մի կերպ։ Պաշտպանության նախարարությունը 18-ից 27 տարեկան կանանց առաջարկում է կամավոր 6-ամսյա ժամկետային ծառայություն զինվորական պատրաստվածությունը բարձրացնելու նպատակով։ Ծառայության ավարտից հետո նրանք ստանում են 1 միլիոն դրամ պատվո վճար, ցանկության դեպքում անցնում հնգամյա պայմանագրային ծառայության։ Պետք է նույն ճանապարհը անցնես իրենց հետ, որովհետև դու ես արդեն դասում այդ շարքերում, ել չես ասում ես կին եմ, ես այս բանը չեմ կարող անել, այն բանը ոչ չկա բանակում կին զինծառայողի համար չեմ կարող անել, չկա։ Պետք է անես միջև վերջ իրանց հետ հավասար, լինի եւ խաղաղ պայմաններում, եւ պատերազմական պայմաններում, իրանց հետ հավասար այդ ճանապարհը պետք է անցնել։ Բանակում կանայք սովորում են զինվորական գործ, մարտավարություն, ֆիզիկական, կրակային եւ շարային պատրաստության վիճակն են բարձրացնում եւ դառնում պատրաստված զինծառայողներ։ Կանանց գումարտակում սպայական բարձրաստիճան կազմից մինչեւ շարքային ծառայողները բացառապես կանայք են։ Ռազմական փորձագետը դեմ չէ զինված ուժերում կանանց ներգրավվածությանը, միայն թե հատուկ ստորաբաժանումներում, որտեղ ֆիզիկական ծանրաբեռնվածությունը առաջնային չէ։ Կինը ցաներ մոտորաձգային գումարտակում կարող է ծառայություն իրականացնել, ենթադրենք, որ մի 50-60-70 կիլո ծանր բեռ, զենք, զինամթերք եւ այլն ոտի տեղափոխի ծանր է չի համար։ Եվ ինչքան ժամանակ դի պահանջի, որ իգական ծերի ներկայացում պատրաստես, բայց մասնակիցություններ կան, որտեղ կանայք, օրինակ, նույն Իսրայելի բանակում, ընդհանրապես աշխարհում դիպուկահարները լավագույնս իգական ծերն են, կամ օտաչուներ, տեխնիկայի վրա, որտեղ զուտ մասնագիտական գիտելիքներ է պահանջում, կապի ոլորտ, բուժակներ եւ բժիշկներ։ Փորձագետի խոսքով իշխանությունները մեր բանակը պատկերացնում են իսրայելական բանակի նմանությամբ, բայց առանց գաղափարական հենքի։ Պրոֆեսիոնալ բանակ ասելով զինված ուժերը լցնում են պայմանագրային զինծառայողներով։ Պայմանագրայինների համար, որտեղ ծառայության գնացողը առաջնային մոտիվացիան գումարն է, այդ արդի բացի բարձր աշխատավարձը կամ դրամական բավարարումը, դինի նաև սոցիալական փաթեթ իր ընտանիքի, երեխաների առողջապահական, կրթական, բնակարանային, կա այդպիսի փաթեթ պայմանագրայինների համար չկա։ Հետաբար դա էլ է իմիտացիա, իբր պայմանագրայիններին շատ են կանչում։ Մինչև իշխանությունները խոսում են պրոֆեսիոնալ բանակի ձևավորման մասին, ռազմական փորձագետները շեշտում են, առանց հստակ գաղափարական հենքի եւ լիարժեք սոցիալական երաշխիքների այդ մոդելը կլինի ձևական։ Ըստ նրանց բանակի արդյունավետությունն ապահովելու, ուժեղ, ճկուն եւ մարտունակ բանակ կառուցելու համար կարևոր է ոչ միայն թվաքանակը, այլև ներուժի եւ գիտելիքի ճիշտ ու նպատակային բաշխումը։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։